can have this feeling anytime you choose. Ընկեր Ժիրայր Ոսկանյանի հետ շարունակում ենք առաջին լրատվականի երեկոյան եթերը։ Պետական վերահսկողության ծառայությունը հաղորդագրություն է տարածել համաձայն որի Երևանի Հերացու անվան պետական բժշկական համալսարանում իրականացված ուսումնասիրության արդյունքում հայտնաբերվել են խնդիրներ գնումների ընթացակարգի կազմակերպման, լրացուցիչ աշխատավարձերի հաշվարկման, շինարարական աշխատանքների իրականացման գործընթացներում։ Թեմայի շուրջ կզրուցենք Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Պարոն Մուրադյան, հաղորդագրությունը նշված էր նաև, որ գործը ուղարկվել է արդեն գլխավոր դատախազություն և Երևանի պետական բժշկական համալսարանը ի պատասխան մեկ այլ հաղորդագրություն էր տարածել, որտեղ արձանագրված էր, որ այդ խնդիրները, որի մասին նշվում է հաղորդագրության մեջ, վերաբերում են 2015 և 16 թվականներին։ Ձեր դիտարկումները այս միջադեպի և առհասարակ այս հաղորդագրության շուրջ։ Նախ միջադեպի մասին չեմ կարող ասել, որ սա միջադեպ է, որտեղ սա պլանային աշխատանք է։ 4 տարիների ընթացքում կատարված աշխատանքը վիթխարի ծավալների է հասնում, ասեմ, որ շրջանառաջումս շուրջը 53 միլիարդի է հասնում 4 տարվա ընթացքում։ Եվ այդ ընթացքում կարող եմ ասել, որ բժշկական համալսարանը իր միջազգայնացման գործընթացը կազմակերպել է այնպես, որ աննախադեպ քանակությամբ միջազգային բնույթի մենք արտահանում ունենք այսօր բժշկական կրթության, ի նկատի ունեմ քանակությունը արտասահմանցի ուսանողների շուրջ 36 երկրի է արդեն հասնում, 1700 ուսանողների մասին ենք խոսում։ Խոսում ենք միջազգային բնույթի և համբավի գիտության մասին, վերջերս պետական բժշկական համալսարանը դարձավ հաղթող Հորիզոնտ 2020 ծրագրի, որը որ 436 հայտերից բավարարեցին 32-ը եվրոպական բոլոր երկրներից։ Եվ այդ 4 տարիների ընթացքում իհարկե ֆինանսական շրջանառություն կա, որը պետք է ստուգվի, մենք շատ գործընկերային և շատ կառուցողական, բաց 6 ամսիների ընթացքում կազմակերպել ենք աշխատանք։ Կարծում եմ նաև սա հաստատել են մեր գործընկերները, որոնք իրականացնում էին այդ գործառույթները վերջի ամիսներին, և իրենց ես երկրորդ պատասխանում երեկ, իրենք ֆիքսեցին, որ իրականում եղել է բաց թափանցիկ, կառուցողական և պրոֆեսիոնալ արեստավարժ մոտեցում։ Բայց մի քիչ զարմանք է առաջացնում, որ մեզ ժամանակ են տալի, որ մենք կարողանանք պատասխանենք մինչև ամսի 15-ը, և մեր իրավաբանները, մեր բոլոր վարչությունները աշխատ են, որ այդ պատասխանները պատրաստեն իրավական հենքի վրա, և բնավ չենք բացառում, որ կարող են լինել որոշակի խախտումներ, այդ ծավալների մեջ ուղղակի անհնարին է չունենալ խախտումներ։ Այլ հարցը, նրանք եղել են միտումնավոր, նրանք եղել են էականորեն խաթարել են բժշկական համալսարանի զարգացումը, չարաշահումներ են եղել։ Այս ամենի վերաբերյալ մենք պատրաստում ենք պատասխան այն ժամկետում, որը մեր գործընկերները մեզ տրամադրել էին, բայց անսպասելի, հունիսի 15-ը, անսպասելի մեզ համար տեղեկանքի մեջ ֆիքսած ամբողջ ծավալի նյութից չակերտներով ծակակաղ է արվում առանձին նախադասություններ, և որպես հայտարարություն ներկայացվում է հանրությանը։ Մենք դա մեկնաբանեցինք առաջի հերթին ոչ գործընկերային մոտեցում, և ոչ էլ պրոֆեսիոնալ, որովհետև եթե օրենքով մեզ սահմանված ժամկետ կա, մենք պատրաստում ենք այդ ժամկետում նաև պատասխան։ Այսօր արտահերտ գիտական խորհրդի նիստ է գումարվել բժշկական համալսարանում, ռեկտորատի հետ, այս հարցի շուրջ, և բաց քննարկում է ծավալվել, որ բոլորը տեղյակ լինեն, որ որևիցե խնդիր չկա, և մենք չենք խուսափում հանրային քննարկումներից, ոչ աշխատավարձների մասում, ոչ գնումների մասում, ոչ հինարության մասում, ոչ ուսումնական ծրագրերի հատվածում։ Վրդովմունքը գիտական խորհրդի անդամների, որոնք միաձայն ընդունեցին որոշում և պահանջեցին իրավական գնահատականներ, և անգամ եթե այս պահին պետական վերահսկողական ծառայությունը չուղարկեր գլխավոր դատախազությունը, մենք ինքներս կուղարկեինք, սա ասեմ ես, որովհետև իրենց բնութագրերը, որոնք իրենք արել են տեղեկանքի մեջ, կարծես թե հնարավոր է ակներև է կամ հնարավորությունից բացի նաև կարող է պատահի, այսինքն այնպիսի ձևակերպումներ կան այնտեղ, որոնք որ փաստացի տեղ են տալիս նաև հակառակ կողմին բացատրվելու։ Եվ կարծում եմ, որ համապատասխան վարույթների մասին օրենքի դրույթով
հա, վարչական վարույթների մասին։ Մենք իրանք ունենք նաև օգտվելու այն կանխավարկածից, որ ենթադրություններին վերաբերվող, որը իհարկե խախտվում է մեր պարագայում։ Թույլ տվեք մենք էլ խոսենք այս երևույթի մասին։ Դուք սա բացահայտ ներկայացնում եք որպես հանցագործության մասին ակնհայտ հայտարարություն և փորձում եք սրանով իսկ հանրությանը լարվածություն պատճառել։ Ես կարծում եմ, որ ստեղ մի փոքր շտապել են մեր գործընկերները։ Շտապել են, որովհետև մեր իրավաբանները պատրաստել են պատասխան, որը հնչուն է լինելու և լինելու է արեստավարժ, ժամանակավորը առարկայական արեստավարժ պատասխանը լինելու։ Տեսեք, դուք խոսեցիք հնարավոր բացթողման մասին եւ այլն, եւ հաղորդագրության մեջ բժշկականի նշվում է, որ ՊՎՑ-ի տեղեկանքում հստակ արձանագրված են ԵՊԲՀ-ի տարբեր ստորաբաժանումների աշխատանքների կազմակերպման բարելավումները, թե ֆինանսական, թե կազմակերպչական։ Միգուցե կամ տեխնիկական բացթողում է ձեր հայտարարության բնորոշմամբ, հա, չարձանագրումը ՊՎՑ-ի հայտարարության մեջ կամ ՊՎՑ-ն աշխատանքային նման գործելա ոչ է որթեգրել։ Հիմա ըստ զսավոր տարբերակն է, սա բացթողում է, թե սա ունեն, որ բացթողում են արել, որովհետև տեղեկանքում հստակ երևում է, թե ինչպիսի հաջողություններ է գրանցել այդ 4 տարիների ընթացքում պետական բժշկական համալսարան։ Թվերով խոսենք, որ լինի առարկայական։ Գիտեք, երբ ինչ-որ մի հատ հնչյուն թիվ են ասում և կոնտեքստից հանում են, պարտություն է ստեղծվում, որ դա բավականին լուրջ անդրադարձ կարող ունենա հանրության վրա։ Թվերով 53 միլիարդի մասին ենք խոսում։ 53 միլիարդից պետությունը մեզ տրամադրել է 15-ը։ 38-ը աշխատել է պետական բժշկական համալսարանը։ Ըստ այնմ 15-ից, որ մենք ստացել ենք պետությունից, 10-ը հարկերի ձևով վերադարձել ենք պետությանը։ 14-ը 8, 9-ը 8։ Ուղի 5 միլիարդի մասին է խոսքը գնում, որ պետությունը 4 տարիների ընթացքում տրամադրել է պետական բժշկական համալսարանում 30,000 ուսանող 4 տարվա մասին։ Այո, 30,000 ուսանող սովորելու համար 12,000 աշխատակից, եթե 4 տարվա մեջ աշխատակիցների թիվը ասեմ, իրանց իսկ գրածով 303,000 թե 307,000 չեմ հիշում կոնկրետ միջին աշխատավարձով, վերջի տարիներին 7%-ով աճ ապահովող, դերևս նշում եմ այն փաստերը, որոնք ֆիքսել են հենց մեր գործընկերները, այդ 5 միլիարդից բացի, այդ 12,000 աշխատակիցներից բացի և 30,000 ուսանողներից բացի, նաև 3,000 աշակերտի մասին է խոսքը գնում, որոնք ավագ դպրոցում են, խոսքը գնում է 160,000 պոլիկլինիկական այցելությունների մասին, խոսքը գնում է նաև այդ գումարի մեջ 80,000 հոսպիտալ դեպքի մասին, բարձր տեխնոլոգիական դեպքերի մասին, ուղերի և նաև սրտի ստենտավորումներ, բարդ վիրահատություններ, այդ բոլոր թվերը 80,000 հոսպիտալ դեպք, 160,000 պոլիկլինիկական դեպք, 30,000 ուսանող, 3,000 աշակերտ դպրոցի, 12,000 աշխատակից, տեղերը մենակ շատացել են, մենք չենք կրճատել, աշխատավարձները մենակ բարձացել են, մենք չենք փոխել։ Ես ուզում եմ պարզ բաց խոսենք թվերի մասին, այսինքն այս աշխատանքները չի կարելի բնութագրել և ստվերել առանձին ծաղկակախ չակերտներում, կրկնում եմ, առած ենթադրություններով կամ անգամ հայտարարություններով, կամ հայտարարեք ամենը և ձեր ժամանակի մեջ մեզ տրամադրած մինչև ամսի 15-ը, կամ փաստացի ներկայացրեք, որ այս ամենը հայտարարվում է վաղ ժամկետներում, որ կանխենք ինչ-ինչ գործողություններ։ Ինչ գործողությունների մասին պետք է խոսքը լինի, դա 4 տարի բժշկական համալսարանը միայն ինտենսիվ զարգացել է, և այս պահին իր դիրքերով տարածաշրջանում համարվում է եզակի բնույթի կրթություն արտահանող բուհերից մեկը։ Իսկ ինչ եք կարծում, այն նման հայտարարությունները, որոնք դառնում են խնդրահարույց, հա, հենց նույն բովանդակության պատճառով, սրանց առաջին էֆեկտը պարզ է, բոլորը կարող են կարդալ, հետևություններ անել, ազդեցություն թողնող հաղորդագրությունների մասն է խոսքը։ Այս գործելաոճը այստեղ փոփոխելու անհրաժեշտություն տեսնում եք, առհասարակ միայն ձեր համասանի մասով չեմ ասում, ինչ-որ խողովակներով կոմունիկացվել, հասկանալ վերջնական տեքստը, հասկանալ ինչ նպատակներ այն իրոք հետապնդելու, ինչպես կարող է վնասել կառույցին, ինչպես կարող օգնել, եթե խնդիրը իհարկե լուրջ քրեական որոշ հնարավոր հանցագործությունների մասին չէ։ Ես նորից ու նորից կրկնում եմ, գիտական խորհրդի որոշումը այսօրվա եղել է միանշանակ դեպի իրավական դաշտի գնահատականները և թույլ տալ, որ հակառակ կողմը ևս իր բացատրությունները ներկայացնի։ Ես կարծում եմ, որ սրանից ավելի բարձր որևիցե գնահատականի մասին, սրանից ավելի արդարամիտ մոտեցումից բացի, մենք ուրիշ մոտեցում չենք կարող ունենալ։ Ինչ վերաբերում է ոչին, ես բավականին հոգսերով հագեցած եմ պետական բժշկական համալսարանի, որ կարողանամ նաև հոգալ այլ հիմնարկի հետ կապված դիրքի կամ մոտեցումների մասին։ Ուղղակի կարծում եմ, որ վստահությունը ապագա գործընկերների ու մոտ, որ պետք է հետագայում նման գործընթաց իրականացնեն, կարող է տարբերվի, որտեղ այն կառուցողականությունը, որը
որը մենք ենք դրսևորել եւ իրենք դնշում են, այն բաց մտնոլորտը, որը մենք ենք եւ պրոֆեսիոնալիզմը, որը մեր վարչության պետերը, աշխատակիցները դրսևորեցին, կարծում եմ գնահատականից բացի նամակում պետք է նաեւ որպես ոչ գնահատական ստանը, ոչի մասին է խոսքը գնում։ Եվ այդ ոչը պահանջում էր գործընկերային ձեր իսկ կողմից նշված ժամկետը ապահովել, այդ ժամկետում ստանալ մեր պատասխանը, եւ այդ նոր դրանից հետո հայտարություններ անել, այն էլ ոչ թե ծաղկակավանելով տեղեկանքից, այլ ամբողջական ներկայացնել։ Մենք ուզում ենք, որ այդ ենթադրաբար եզրույթները, որոնք որ կիրառվել են տեղեկանքի մեջ, չլինի հայտարարության մեջ վերջնական վճռի տեսքով գրված։ Ենթադրաբար եզրույթները պահանջում են նաեւ բացատրություններ կամ ապացույցներ։ Ես ինքս իրավաբան չեմ, բայց տրամաբանում եմ այս հարցի վերաբերյալ։ Եվ կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք իր աշխատանքի դիմաց իրավունք ունի նաև պաշտպանի իր տեսակետը։ Այսօր մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ ցանկացած իրադարձություն իր մեջ քաղաքական բաղադրիչ է պարունակում եւ քաղաքական հետք, եւ գտնվեցին բնականաբար շատերը, որոնք հենց այստեղ եւս քաղաքական հետագից տեսան։ Գիտեք, բուհերը ապակաղաքականացրած են, եւ ես սկզբունքորեն կարծում եմ, որ այս հարցը պետք է լինի առանց վերապահումների, որովիցե կերպ շահարկումների, բուհը պետք է ապակաղաքացրած լինի ամբողջովին, եւ այս պահին պետական բժշկական համալսարանի առասակ բժշկի աշխատանքը նա քաղաքականությունից դուրս աշխատանք է, իհարկե բժիշկը կարող է զբաղեցնել քաղաքական պաշտոն, ունենալ քաղաքական հայացքներ, բայց բժշկությունը իր իսկ էությամբ պահանջում է համահարթեցում, որը որ քաղաքական հայացքները կարող են պահի տակ նաև զսպող հանդիսանալ։ Այսինքն բժշկությունը չի կարող ճանաչել ռասա, չի կարող ճանաչել օրինակ դավանանք, չի կարող ճանաչել այս կամ այն երկրի քաղաքացիություն, քաղաքական հայացք, բույկը, շիրսեր, սերական հայացքներ, բժշկությունը համամարտկային արժեքներ ջատակովներից, ասենք, առաջատարն է, եւ այնել բժշկական բուհը։ Իսկ բուհը առհասարակ իմ խորը համոզմունքով պետք է լինի ապակաղաքականացած, հենց այդ պատճառը, որ պետությունները սահմաններ են փոխում, պետությունները, ասենք, վերանում են պատմական բեմահարթակից, բայց բուհերը արդեն 700-800 տարի աշխարհով մեկ միայն զարգանում են, որտեղ յուրաքանչյուր հաջորդ սերունդ գերազանցում է ներկայիս պրոֆեսոր դասախոսական կազմը, բայց եթե թույլ տան, որ քաղաքականացվի, իրեն հայացքներով կարողանա իրան եւ զսպող լինել, եւ նաեւ լուծարող լինել։ Սա է պատճառը, որ միանշանակ սկզբունքորեն բուհը պետք է քաղաքականությունից դուրս լինի։ Դուք նշեցիք, որ այսօր Երևանի պետական բժշկական համալսարանը ամենախոշոր կրթություն արտահանող բուհերից է, եւ Հայաստանը ունի հենց իր ներսում բացառիկ մարդկային պոտենցիալ հենց բարձրագույն կրթության ոլորտում, թեկուզ եթե մենք վերցնենք օրինակները այն ուսանողների եւ պրոֆեսորա դասախոսական կազմի, որոնք գրում են արտասահման եւ այնտեղ մեծ հաջողությունների են հասնում, եւ բազմիցս նշվել է այն մասին, որ Հայաստան եւ արտասահմանական ամբողջ կրթական համակարգի ապագան հենց այդ բարեփոխումների մեջ է։ Ինչ բարեփոխումներ են անհրաժեշտ, ինչ է անհրաժեշտ հենց մեր կրթական համակարգի համար բժշկական ոլորտում, որպեսզի այն մրցունակ լինի նաև դրսում։ Տեսեք, սահմանները կարծես թե դարել են վիրտուալ, երբ որ հեռահաղորդակցման հեղափոխություն եղավ աշխարհում։ Վերջին 10 տարիները մենք ձեզ հետ ամենահետաքրքիր ժամանակահատվածում ենք ապրում, երբ մեր ծնողները դեռևս որպես ինֆորմացիոն կրիչ տեսել են միայն ռադիոն, բայց մեր զավակները արդեն տեսնում են եւ չեն պատկերացնում իրենց կյանքը առանց համացանցի։ Ուղղակի չեն հասկանում ես, երբ որ մենք ասում ենք, որ համացանց չի եղել մեր մանկության տարիներին։ Եվ ես հարցնում եմ, իսկ դուք դինոզավր տեսել եք։ Միգուցե այդ հարցին էլ կարողանան առադառնալ, որովհետեւ մենք իրանց համար դառնում ենք անհասկանալի այս պարագայում։ Եվ իհարկե այդ վիրտուալ սահմանների պարագայում ամբողջ աշխարհը համարտեցված ինֆորմացիոն դաշտ է դառել։ Յուրաքանչյուրը կարող է արդեն ունենալ մաչելի ինֆորմացիոն դաշտ։ Իհարկե յուրաքանչյուր երիտասարդ այդ պարագայում կարող է ընդդրություն անի եւ տեսնի, թե ինչպիսի համասարանում են սովորում այլ երկրում զարգացած, ինչպիսի հաջողություններ, հեռանկարներ է հարթում իրենց համար այդ համասարանը։ Ամբողջ գաղտնիքը դրանում է, որ համասարանները այսօր աշխարհում հավատարմագրման գործընթաց են անցնում, եւ եթե մեր համասարանը հավատարմագրման գործընթաց չանցնի, իհարկե մեր բոլոր այս ջանքերը լինելու են ապարդյուն։ Մենք պետք է անպայման հավատարմական գործընթացը կազմակերպենք եւ մեր ուրույն տերը զբաղեցնենք, եւ մեր նպատակն է առաջի 1000-ի մեջ լինել։ Համոզված եմ, որ առանձին ցուցանիշներով, մասնավորապես ուսանող դասախոս հարաբերությունները, ի նկատի ունեմ քանակական, մասնավորապես արտասահմանցի ուսանողների թվականակը, գիտական աշխատանքը մեզ թույլ են տալի մենք հավակնություն ունենալ։ Մեր 100 տարվա պատմությունը եւ վերջի 40 տարիներում արտահանող կարգավիճակը այսօր
40 երկրներում 8000 շրջանավարտներ ունենք։ Դա բավականին լուրջ թիվ է, մեր շրջանավարտների միությունը կարող է բավականին հզոր ուժ լինի եւ խթան հանդիսանա համասանի զարգացման համար, բայց մինչեւ ֆորմատինգի չբերել, ֆորմատ չանել այդ զարգացումները, այդ բոլոր մեր ցանկությունները, մեր իղձերը նրանք լինելու են ապարդյուն, պետք է անպայման հավատարման գործընթացը կազմակերպի։ Իսկ դրա համար անհրաժեշտ են հաշվառելի չափման ենթակա սահմաններ այս կամ այն գործառույթի գիտության մեջ։ Գիտությունը չի կարող լինել կոչումագիտություն համասարաններում, նա պետք է լինի հաշվառելի գիտություն։ Մենք այդ պայմանը արդեն 2.5 տարի դրել ենք եւ բոլոր մեր գիտական հոդվածները պամպամը պետք է ունեն ազդեցության գործոն։ Իհարկե սա ինքնանպատակ չէ, ինպակտ գործոն ունենալ, բայց դա հաշվառելիությունն է թույլ տալի եւ դա խրախուսվում է եւ աշխատավարձ են բարձրացնում այն գիտնականների, որոնք ինպակտ գործոն են տալի։ Իհարկե աշխատավարձը բարձանալու է։ Իմիջիալոց այդ նույն տեղեկանքում նաև աշխատավարձներն են անդրադարձել։ Ես համարում եմ, որ նախ այդպիսի աշխատավարձներ վերջտայինները շիշտնածը չգիտեմ որտեղից են դա վերցրել, բայց այնուամենայնիվ համոզված եմ, որ բարձր աշխատավարձ պետք է ստանան եւ վարչակազմը, եւ դասախոսները, եւ բժիշկները առանձնահատուկ, բուժքույրերը։ Այդ ուղղությամբ համասարանը բավականին մեծ աշխատանք արել վերջի 2 տարիների ընթացքում եւ փոփոխությունը ակները վենտախ քննարկման առարկա չի կարող լինել, բարձրացնում են աշխատավարձները, բայց դա պետք է լինի հաշվառելի KPI-ներ են ասում, ինդիկատորների հետ համեմատելի, այսինքն ես ինչի համար եմ վճարում այդ ապրանքը, որ դուք ձևավորում եք, այդ արդյունքը, որ աշխատանքի ձեր ի վերջո ստացվում է աշխատանքի արդյունքում, ո՞նց ենք չափելու։ Ո՞նց ենք չափելու, օրինակ, այս կամ այն ստորաբաժանման ղեկավարի աշխատանքի արդյունքը։ Միայն իր բարձր ձայնով, գեղեցիկ տեսքով, իր ազդեցությամբ, այսօրվա իր տեղը եւ դերը հասարակության մեջ, իրան սատար կանգնող ուժերով, թե իր արդյունավետությամբ, սա պրոդուկտիվ մենեջերի աշխատանքի մասին ենք խոսելու։ Այսինքն KPI-ները մինչև չդրվեն, այդ հստակ բանալիները, ինդիկատորները, գնահատել աշխատանքը հնարավոր չի, իսկ ցածր գնահատել եւ բարձր KPI-ներ դնել եւս բերելու նրան, որ ուղղակի ցամաքելու է դաշտը։ Ուղղակի մեր շրջանավարտը լավ կրթություն է ստանում եւ ասում եմ, շատ շնորհակալ եմ ամենի համար, ես հենց հիմա 450,000 ստարտափ ունենամ, օրինակ Կալիֆոռնիայում, որպես նեյրովիրաբույժ։ Շատ շնորհակալ եմ, եւ եթե հիշի Հերացյանուն, եւս մենք էլ շնորհակալ կլինենք։ Ավաղ դա էլ չի եղել, հիմա մենք փորձում ենք այդ բրենդն էլ պահել, թե մեր շրջանավարտների երեկոն, որը կազմակերպվում է, թե մեր շրջանավարտների միությունը, որը կազմակերպվում է, եւ մի շարք ծրագրեր միջազգային դաշտում, նին Հորիզոն 2020-ը, այս Նոբելները, որոնք գալիս են բժշկական համասարան եւ համալրում են պատվավոր դոկտորների ցանկից, բոլորը բերելու է հավատարմագրման եւ ի վերջո, եթե խոսում ենք շուկայի մասին, նաեւ բրենդինգի, որովհետեւ դա եւս շուկա է, կրթական շուկա է։ Հաստատ պատրաստվում եք բրենդինգ անել հենց Հերացի այդ անունը, բրենդը եւ համասարանը առհասարակ իր ամբողջ կազմով, ներուժով եւ ուսանողներով։ Միանշանակ դա մեծ բրենդ է, արդեն կայացած բրենդ է, ուղղակի յուրաքանչյուր բրենդ պահանջում է նաև մշտադիտարկում եւ հակագործողությունների հետ կապված նաեւ մշտադիտարկում։ Հակագործողությունները ասելով ինչ նկատի ունեք հենց ձեր պարագայում։ Ես կարծում եմ, որ դա պետք չի դիտարկել ստեղի ներսի այս ճղճին իրար հետ ինչ որ վիճելու հետ։ Միջազգային դաշտի մասին ենք խոսում։ Եթե մենք փորձենք հիմա խոսել ոչ պետական բուհերից կամ ասենք ստուգումներից, դա մեզ ուղղակի պետք է գավառական մակարդակի։ Մենք պետք է մեզ տեսնենք միջազգային դաշտում։ Հնարավոր չի դա, մենք փոքր երկիր ենք եւ սահմանափակ քանակություն ունենք մարդկային ներուժի դեռևս ստեղ, որը կարող ենք արտահանել, մեր ինտելեկտուալ կարողությունները կարող ենք արտահանել եւ համասարանը, գիտությունը նրա համար մեծ հնարավորություններ է բացել։ Ես ինձ ճիշտ ասած այնպես մեծ հույսեր չեմ փայփայում, որ մենք կարող ենք այսօր բժշկություն արտահանել։ Ես խոնարհում եմ մեր բժիշկների առջեւ, բայց մենք այդ ժամանակը տարիներ շարունակ կորցնում ենք եւ մեր բժշկությունը առաջատար էր 90-ականներին։ Մենք առաջատար ենք եւ Հայաստան գալիս էին բուժվելու։ Մեր գիտությունը 80-ականներին արդեն սկսեց ստագնացիան, բայց դեռևս որևիցե մեկը չի կարող վիճարկել, որ մեր գիտնականները կարողանում են այլ հասարակություններում, այլ հաստատություններում լինել առաջատար, ձևավորել դպրոցներ, ուրեմն այդ ներուժը կա։ Եվ առհասարակ դա վերաբերում ոչ միայն բժշկությանը, դա վերաբերում օրինակ արվեստին։ Պատկերացրեք, որպես օրինակ ասեմ, Արամ Խաչատրյանը, որը որ 19 տարեկանում ակադեմիական երաժշտական կրթություն էր ուզում ստանալ, առաջի անգամ տեսնում էր թավջութակը եւ ասում էր, ուզում եմ նվագել այս մեծ ջութակի վրա։ Նա երբեւե չի տեսել եւ չի ունեցել այն մանկությունը, որը որ կարող էր իրեն ապահովել ակադեմիական կրթական բազան, բայց ինչպիսի ներուժ կար, ինչպիսի պոտենցիալ կար, որը կարողացավ միանգամից բացվել եւ որ ֆորմատի վերած ակադեմիական կրթություն ստացավ Մոսկվայի կոնսերվատորիայում, Մյասկովսկու մոտ։
խնդիրն ունենում է, որ մենք մանկուց պետք է կարողանանք այդ ակադեմիական ամեն տարիքում իր ակադեմիական բազիսը տալով բերել ի վերջո միջազգային մակարդակի կրթության, որ շրջանավարտը կարողանա ընտրություն անել, նա մրցունակ լինի, կոնկուրենտ լինի իր մոտեցումներին։ Ուզում եմ աշխատեմ Հայաստանում, ստեղծեք պայմաններ, որ ինքը Հայաստանում աշխատի։ Ուզում եմ Կալիֆոռնիայում աշխատել, բաց շուկա պետք է լինի։ Եթե վերջապես մեր բժիշկը այսօր գնում է աշխատում է Կալիֆոռնիայում, դա այն պատճառով չի, որ այնտեղ վատ են սովորացնում մեր բժիշկների կարիք ունեն։ Ուղղակի պահանջարկը այնտեղ շատ ավելի բարձր է գնահատվում, քան մեզ մոտ նույն բժիշկի պահանջարկը, որը որ գնահատվում է շատ ավելի ցածր։ Տեսեք, այսօր Հայաստանում կա այսպիսի մի միտում, որը կոչվում է չակերտավոր բժիշկների խոպան։ Երբ դրսից շատ հայտնի անվանի կամ ոչ այնքան անվանի բժիշկներ, հայտնի բուժհաստատություններ բերում են այդ բժիշկներին և իրենք այստեղ իրականացնում են վիրահատություններ, տարբեր կոնսուլտացիաներ և իրենք հետո համապատասխան գումար հավաքելով վերադառնում են իրենց երկիր։ Այս երևույթը որքանով հենց կնպաստի կամ կխանգարի ոլորտի կայացմանը կամ մեր բժիշկների գործունեությանը։ Նո, ամբողջ աշխարհում դա կա, ուղղակի տարբեր մոտեցումներ կան պետություններում, կամ պետություններ, որ ծայրահեղ խիստ են մոտենում այդ հարցին, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեք չեք կարող անգամ առաջի օգնություն փողոցում ցուցաբերել։ Ձեզ ուղղակի դրանից հետո պատասխանատվության կենթարկեն համապատասխան մարմինները։ Առավելևս դուք հիվանդանոցային օգնություն եթե փորձեք ցուցաբերել, անկախ ձեր կոչումներից, Կլոդ Բարնարը, որը առաջին սիրտն էր փող պատվաստի աշխարհում եւ 17-րդ կնոջ սիրտը տղամարդու կրծքավանդակում բաբախեց, եւ այդ մարդը հայտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չեն թույլ տալիս կիպուլս չափի, որովհետև դու որևիցե լայսենս չունես այնտեղ։ Դա պետության մոտեցումն է, մենք էլ ունենք մեր մոտեցումը, ոչ այդքան խիստ, բայց համոզված եմ, որ պետք է եւս կանոնակարգի, թե ով իրավունք ունի բժշկելու այս երկրում, անկախ ինքը ստեղակրթություն ստացել, թե ստացել է Հարվարդում, նա պետք է ունենա թույլատրություն, եւ սա անվտանգության երաշխիքներից մեկն է, թե որտեղ է նա ստանում, պետությունն է երաշխավորում, ոնց է ստանում, որակը պետք է երաշխավորի պետությունը։ Ինչու՞ շրջանավարտներին կրկնում եմ, նրանք պետք է ունենան ազատ հնարավորություն եւ համոզված է, որ բարձր վարձատրությունը աշխատանքի նկարագրի այդ համատեղ եւ այդ ինդիկատորներ այդ համատեղ պետք է լրիվ համոզվեն պատասխանատվության։ Տեսեք ինչ պատասխանատվության են ենթարկում մեր բժիշկներին այսօր՝ լրատվական հնարավոր միջոցները, իրավաբանները, բողոքները, բայց այդ պատասխանության դիմաց ինչպիսի վարձատրության մասին ենք խոսում, ինչպիսի կարգավիճակի մասին ենք խոսում, տեսեք Նահանգներում նույն, բացի վարձատրությունից կա ֆանտաստիկ կարգավիճակ, բժիշկ կոչումը, դա կարգավիճակ է հասարակության մեջ, այդ համահարթեցման պարագայում բժիշկը իր առանձնատիպ ուրույն տեղ ունի, եւ ես գտնում եմ, որ եթե դա չի անում հասարակությունը, ի վերջո նա մնում է այդ խոպանի հույսին, որ գալու են, եթե սենց շարունակվի 10-15 տարի հետո, եթե այսպես շարունակեն մեր բժիշկների հանդեպ վերաբերմունքը, լինելու է հետևյալը, որ դադարի ցամաքի վիրաբուժությունը առաջին հերթին մարդիկ կուագի խուսափեն, մեծ վիրաբուժությունով զբաղվեն, հետո թերապևտիկ դպրոցը քիչ-քիչ կլուծարվի, եւ մենք ունենանք ուղակի առաջնային բուժօգնություն պահանջված երկրում, եւ կարտահանենք մեր բժշկական կրթությունը այն երկրներ, որտեղ կգնահատվի մեր մեծ պոտենցիալը։ Նշեցիք, որ բազմահազար ուսանողներ ենք ունենում բժշկական համալսարանում արտերկրից, ինձ հետաքրքիր է, դուք այդ ուսանողները եթե ավարտում են, հա, համալսարանը, follow up ինչ որ ձևով անում եք, հետևում եք, թե հետագա որտեղ են աշխատում, ինչ կարգի բժշկական հաստատություններում են աշխատանքի անցնում, եւ նույնը նաեւ մեր տեղացիները ունեն վիճակագրություն, շատերը, այսպես ասենք, հա, լավերը գնում են, ովքեր մնում, թե ինչ տենդենսներ ան նկատի։ Հատուկ կարիեր կենտրոն ունենք, որը որ զբաղվում է այդ հարցով, եւ տեսեք, այդ հետագիծը շատ կարեւոր է ոչ միայն իրենց համար, այլ նաեւ համասարանի համար։ Շատ մեծ նշանակություն ենք դրան տալիս, շրջանավարտների միությունը եւ այդ հետագիծը։ Դա սկսվեց այն խնդիրներից, երբ որ Հնդկաստանում մեր շրջանավարտների 1% հրապարակվեց իբր 18% նա ընդամենը մեր շրջանավարտների աշխատում բժիշկ։ Երբ որ մենք հետագծով գնացինք եւ ֆիքսեցինք, որ 88.5%-ն է եւ ապացուցեցինք, մեզ ասին ցա մեր մեթոդաբանությունն է, ինքը տարվա մեջ մի քանի անգամ կավակնություն հանձնել, եւ այդ քննության բալերը, եթե չի հերիքում, որ ինքը այս կամ այն իր ընտրած մասնագիտությունով զբաղվի, շեմ 160-ն է։ Եթե ուզում օրինակ տրավմատոլոգ աշխատի 100, պետք է ավակի, ուրոլոգ աշխատի 200, պետք է ավակի եւ այլ։ Ինքը փաստացի կարող մի քանի անգամ տարվա մեջ հանձնել ուսանող քանակ քննությունների, բերում են նրան, որ իրենք 18% են աշխում մարդկանց, որոնք վաղուց արդեն բժիշկ են աշխատում։
Բագրատ Ալեկյանը, Բագրատ Վիանչուր ակադեմիկոսը եւ մեծ աշխարհահռչակ գիտնական կարդիոլոգ է, 71 թվին ավարտել է պետական բժշկական համալսարանը ստեղ։ Ինչի՞ մենք պետք է դրանով դրամասին չխոսենք եւ չհպարտանանք, որ մեր շրջանավարտին ցույց տանք, որ այսպիսի հետագից կարողս ունենած, ինչի՞ պետք է Բագրատ Ալեկյանը չլինի մեր պատվավոր դոկտորը, որ մեր շրջանավարտն է եւ աշխարհահռչակ նաեւ գիտնական է բժիշկ է։ Սա եւ ոգեորում է եւ մեծ հնարավորություններ է բացում դեպի համալսարան։ Նրանց տարեկան մեկ անգամ այցելությունը, նրանց visiting professor-ի կարգավիճակը, նրանց գործնեությունը, որը թույլատրվելու է ծավալը բժշկական համալսարան, թե որպես կլինիկական գործնեություն, թե որպես գիտական եւ առավելապես ուսումնական, իհարկե պահելով այն նորմատիվ ակտերը, որոնք որ պետությունը պահանջելու է դրսից եկող բժիշկներին։ Ինչ վերաբերում է մեր բժիշկներին, մենք կողմ ենք նրան, որ իրենք գնան, թե իրենք մնան։ Իհարկե մենք ուզում ենք արտադրություն ունենալ, եթե արտադրության մասին ենք խոսում, մրցունակ արտադրություն ունենալ, նա թող ընտրի։ Շուկան այսօր բաց է, չեք կարող այդպես հայրենասիրություն ասելով ասել պետք է Հայաստանում աշխատեք։ Պայմաններ ստեղծեք, կաշխատի Հայաստանում։ Շուկան պետք է բերի նրան, որ լավ բժշկի կարիք լինի Հայաստանում։ Այդ դեպքում մեր շրջանավարտն չի գնում Կալիֆոռնիայում աշխատում, որ 500 շրջանավարտ ունենք այնտեղ։ Ինչի են գնացել այնտեղ։ Ունենք Խաչատրյան, Տիգրան, ֆանտաստիկ դրա։ Նեյրոխիրուրգիայի մեր ժամանակակից հիմնադիրներից, այս ինսուլտների ծրագիր որն ամեն իր հեղինակած ծրագրից մեկն է եղել։ Ես էլ նա ջատակովներից եմ եղել ծրագրի։ Հարց ենք տալ, ինչի թողեց գնաց։ Կարող է իրան պահենք ուժով կամ պայմաններ ստեղծենք, որ փակենք, դիպլոմը չտանք։ Հակառակ, հպարտություն եմ ապրում, որ ինքը ընդեղա, բայց նաև խոր ափսոսանք, որ ինքը ստեղծեց մի ծրագիր, ստեղծեց մի դպրոց, որ թողելա գնացել միայն այն պատճառը, որ ընդեղ 450,000-ը որ ասացի, հենց վերաբերում նեյրոխիրուրգներին։ Դե կարող ենք մենք ստեղ նման բան ապահովել։ Լավ չեն գնում այդ մարդիկ, այդ փողի հետևից չեն գնում։ Գոնե կարգավիճակ տվեք, գոնե հարգեք այդ մարդկանց, որ փողի հետևից չեն գնում այս երկրից, էլ ինչ որ բան պահում է։ Լուրը ունի իրանց գործը անում են բժշկական հաստատությունում։ Դու գիտեք ինչ մեծ պահանջարկ կա այսօր եվրոպական երկրներում, Գերմանիայում, Իսպանիայում, բուժքույրերի։ Մեր բուժքույրերը, որոնք որ վարձատրվում են ոչ իրենց հարիր շրջանակներում, նրանք լեզու սովորելով ընդեր միանգամից հոգատար են, ծայրահեղ արհեստավարժ են, պատասխանատու են, փորձառու են, տեսեք միանգամից պատրաստ են եւ շատ էժան են գնահատվում։ Եվ մեր շուկան քիչ-քիչ նաեւ կսկսի այդ կողմի վրա ցամաքել, ստեղից տանելու են ընդեր, աշխատելու են, սրանից էլ կզրկվենք։ Ես կարծում եմ, որ պետք է ժամանակին եւ ճիշտ գնահատել եւ կողմեմ, որ բարձր աշխատավարձներ լինեն, կողմեմ, որ հարգանք պատիվ լինի, իհարկե կողմեմ, որ իրավական այդ բոլորը լինի։ Ես չեմ ասում անիրավ, եկեք բժիշկը արելա միջոր մի մեծ խնդիր, եկեք միայն այն պատճառով մենք պետք է բժիշկին հարգենք, սա չնկատենք, որ բժշկական սխալը եւ բժշկական հանցագործությունը սա տարբեր բաներ են։ Բժշկական սխալը սա մի երևույթ է, որը ամբողջ աշխարհում կա։ Նահանգներում սա տարիներ առաջ 7-րդ տեղում էր, հիմա անգամ կարծեմ 3-4-րդ տեղն է մահվան պատճառներով։ Բժշկական սխալը դա երբեք ու երբեք բժշկական հանցագործություն չի։ Չի կարելի փախարակել այդպիսի մոտեցումներով, եւ ինչ պետքա տեսնի առաջի կուրսեցին։ Պետքա տեսնի անվանի բժշկի, որը նման կարգավիճակի մեջ է, առանձին լրատվական միջոցի կողմից բողոքի հետ կապված, ուրեմն իր ապահների մոտեցումների հետ կապված, եւ նա ինչա ոգևորվելու է, ասելու է ես ուզում եմ շարունակեմ ստեղ, նրանք բոլորը արդեն լեզու են սկսել սովորել, կամ գերմաներեն, կամ անգլերեն։ Մեր ուսանողներ, ես ուրախանում եմ, որ իրենք լեզու են սովորում, բայց այդ լեզուն ես թույլ կտա գրականությունից օգտվել, լինել ավելի smart, լինել ավելի ժամանակակից, ավելի աշխատելու, բայց երբեք չեմ ուզում, որ ինքը իր ապագան դրսի հետ կապի, եթե հարցը սրան էր հանգում, ես չեմ ուզում ինքը իր ապագան կապի դրսի հետ, եւ օրինակ որպես իրանց վերում եմ այն մարդկանց, որոնք հիմնադրեցին այս համասարանը 20-ականներին, երբ որ թողեցին իրանց լուսապայծառ իրական աշխարհը, Սանկտ Պետերբուրգը թողեցին, Բերլինը թողեցին, Լոնդոնը, Փարիզը, Սորբոնը թողեցին, եկան ստեղ։ Խոսքը Քեչեկի, Հովանիսյանի, Արշյանի, չգիտեմ, Արծունու, այն մարդիկ, որոնք որ եկան հիմնադրեցին իրանց ֆրակերը, որը մենք փորձում ենք անպայման փոչաշոր ասել, չգիտեմ ինչ ենք դա տենց անվանում։ Ֆրակերը հանեցին, սմոկինգները հանեցին, եկան փոշու կավաշեն քաղաքի մեջ, որ որ նոր կարծես թե ինչ որ շունչ էր առել պետականությունից հետո եւ խոլերայից հետո, ջարդից հետո, ասեցին մենք մեր երկիրը սիրում ենք, ուզում ենք ստեղ բժշկել, մեր ժողովրդին բժշկել։ Այս օրինակներով շատ չես կարողանա պահել, սա ոգևորում է, բայց շատ չի կարողանա պահել շրջանավարտին։ Նա պետք է տեսնի այսօրվա հերոսներին, անպայման չի պրոֆեսորներ, այսօրվա պրակտիկ բժիշկներին, ծայրահեղ գնահատված իրանց երկրում, ծայրահեղ գնահատված եւ պաշտպանված։ Նա պետք է տեսնի բարձր վարձատրող, բարիկեցիկ, հանգիստ ժպտացող դեմքերով։ Նոր այդ դեպքում նա կարող է այդ ոգևորությունը իր առարկայական սարքի ամենուր չես կարող արծունի հանդիպել։ Նրանք եզակի մարդիկ էին, նրանք հերոսներ էին իրականում, որ եկան բարձրագույն կրթություն հիմնադրեցին։
Բժիշկը ամենաբժշկի մասնագիտությունը ամենածանր, ամենաբարդ, ամենապատասխանատու մասնագիտություններից է, վիրավացիկը պահանջում է հենց հարգանք հասարակության կողմից։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալեմ ես էլ։ Գոհար Հայրապետյանի հետ հյուրընկալել էին Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր Շարմեն Մուրադյանին, շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում։